Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Հայաստանը բարեկեցության ամենաբարձր մակարդակում է գտնվում, երբեք այսքան բարեկեցիկ չի եղել։ Վերջին 7 տարում ձեր սոցիալական վիճակում դեպի լավ ինչ փոփոխություն է։ Ոչ մի փոփոխություն։ Ապրանքը թանկացնում են, բյուջեն քննարկում են, աճ են գրանցում, բայց ում հաշվին չգիտեմ։ Մեր։ Սա ժողովուրդը այդ ինչ որ իրանք այդ թվերն ասում են, սա այս ապրանքների թանկացման միջոցով է իրանք որ հաղորդում են։ Ժողովրդին խաբում են, ասում են աճ է գրանցել, ոչ մի աճ չի գրանցել, թալանում են։ Նիկոլը ոչ մի լավ բան ոչ արել ա, ոչ էլ կանի։ Ընդամենը էդ կասեմ, որ մեր երկիրը այս վիճակի ա, բոլորս ընդ երիտասարդ ժողովուրդն չեն կարող իրանց ընտանիքը զոռով են պահում մի կերպ։ Всё, ընդամենը ես էդ եմ ասում, թե չէ մնացածը այդ պատգամավորի եւ այլն տես բաները ինձ չի հետաքրքրում, ցավդ տանեմ։ Ով ուզում ա գա, ով ուզում ա գնա։ Թող երկիրը լավ էլի, մարդիկ աշխատեն, ապրեն, ընդամենը էդ։ Ուրիշ ոչ մի բան։ Ոչ մի փոփոխություն։ Ոչ մի լավ փոփոխություն էլ չի եղել։ Հակառակ, ամեն ինչ թանկացել է, ոչ աշխատանք կա, ոչ մի բան։ Փոփոխություն չի եղել։ Փոփոխություն այն կլեր, որ մի քիչ թոշակները բարձրանար, թոշակով ապրող մարդ ենք էլի, էդ կլեր։ Առասապես ինչ փոփոխություն ա, ոչ։ Իմ կյանքում ոչ մի փոփոխություն չի եղել դեպի վատը։ Ես միշտ վատն եմ տեսել իրա կառավարման տարիների ընթացքում, չգիտեմ, ոչ թոշակառուներին նորմալ, չգիտեմ էլի, պետք է թոշակառուն ապրի նորմալ պայմաններում, որ ապրում են դոմիկ տնակներում, էս 32 տարի ա։ Թոշակառուն պետք է ապրի ըստ պահանջի, որը չկա Հայաստանում նման բան։ Չգիտեմ, սաղ 1000 դրամ ավելացնում ա, այդքան նույն չափով ավելացնում ա ապրանքի գները։ Թոշակառուն ո՞նց ապրի։ Ես որ առաջ սովետի վախտը նայում էի, տների մեջին կյանք էի տենում, հետո արդեն սառնություն եմ տենում։ Բայց մի ոնց որ քիչ ուզում ա բան ալի, փոխվի։ Տների մեջին չկա աշխուժություն, կյանք։ Ես որ իրիկունը ման ես գալի, կոշկեքին նայում ես, չէ, ես մի քիչ խորն եմ տենում։ Իսկ տենց ստի կյանքի մակարդակ շատ ա ցածր, չափից դուրս ցածր ա։ Երեխեքը, փոքր երեխեքը թալանված են։ Շատ տուկատ, նիհար, վատ կյանքը վրաներից երևում ա։ Էդ ոնց ա Նիկոլը, Նիկոլը ինչ կարա անի, գետը հոսում ա, ինքն էլ ոչ մի բան չի կարա անի։ Ոչ մի փոփոխություն, աղջիկ ջան, դուք էլ լրագրող եք, ձեր վրա էլ իմ կարծիքով փոփոխություն չի եղել։ Նախառոտ ավելի վատն են գնացել, դեպի վատը, դեպի վատ, ինչքան կարելի է։ Դե մե իմ կյանքում փոփոխություն չի լե, փոփոխությունն են կլեր, որ ապրում եմ դոմիկ տնակը, մի հատ այդ հարցերը լուծեին։ Էս բանկի փողերը երկրաշարժից հետո մնաց պետության ձեռին ա, չենք կարում ստանանք։ Չէ, ոչ մի փոփոխություն չի եղել։ Մի քիչ էս ճանապարհների վիճակն ա ընդհանուր փոփոխությունը շատ որ զգացվում ա, դա է։ Ինչ երկրորդ խմբի հաշմանդամ եմ 40,000 դրամով, ինչ փոփոխություն։ Անկախությունից հետո ոչ մի փոփոխություն չեմ նկատել։ Ճիշտն ասած, մեր արդյունաբերությունը որ քայքայվեց, գյուղատնտեսությունը քայքայվեց, սովխոզները վերացան, ամեն ինչը, ժողովուրդը մնացին առանց աշխատանք։ Հիմա այդ նույն տեմպով շարունակվում է։ Շատ չնչին աշխատատեղեր ա բացվում։